Իմ հարցը վարչապետին է։ Ես ուզում եմ իմանալ, թե մեր մեդիա դաշտում մենք այսքան պարտություն ենք կրում, ինչն է պատճառը, որ մենք այսօր չենք կարողանում կազմակերպել մեդիա դաշտում այս ամբողջ խառնաշփոթը մեր իրական հսկողության տակ բերելու։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Ասլանյան, բայց անկեղծ ասած կուզենայի ավելի կոնկրետ հասկանալ, ինչ նկատի ունեք, եթե նկատի ունեք ապատեղեկատվությունը, ապատեղեկատվությունը միշտ էլ պրոբլեմ է, և ընդհանուր առմամբ մեր պատկերացրած լուծումը լսարանի մեծ ձագրագիտության մակարդակի բարձրացումն է, որպեսզի մարդիկ կարողանան ճիշտ տեղեկատվությունը սխալ տեղեկատվությունից տարբերել։ Եթե կոնկրետ ինչ-որ բան նկատի ունեք, պետք է նաև պարզաբանել այդ որևէ կոնկրետ դեպքի հարաբերությունը օրինականության հետ, օրենսդրական կարգավորումների հետ։ Ես համոզված եմ, որ բոլոր այն դեպքերում, երբ որ օրենքի խախտման հետ գործ ունենք, մեր իրավապահ մարմինները անպայման կարձագանք են։ Արձագանք։ Շնորհակալություն, հենց հարցը դրան էր վերաբերում, որ եւ մի կողմից այդ ապատեղեկատվությունը, մյուս կողմից ամբողջ այդ խառնաշփոթը, ի վերջո մենք կարողանալու ենք վերահսկել։ Ինչ խառնաշփոթի մասին խոսք ես ուղղակի։ Մեդիա դաշտի։ Մեդիա դաշտը, մեդիա դաշտը ինքը խառնաշփոթ երևույթ է, մեր մեջ ասած, պետք է հասկանանք կարգավորը լասելով ինչ նկատի ունենք։ Մանավանդ այսօրվա պայմաններում, երբ կան սոցիալական ցանցեր եւ յուրաքանչյուր մարդ լրատվության աղբյուր է, այլ բան էլ եմ ասում, պետք է արձանագրել այդ տվյալ երևույթի հարաբերությունը օրենքի հետ, օրենքի կամ իրավունքի գիծը հատելա, թե չի հատել, որովհետև նաև մեր օրենսդրությամբ նաև տեղեկությունների տարածման ազատությունն է պաշտպանվում, բայց մյուս կողմից իհարկե կան որոշակի օրենսդրական սահմանափակումներ, որոնք նաև ազգային անվտանգության հետ են առնչվում, եւ այդ բոլոր դեպքերում, երբ որ գործ ունենք այս կարգի դեպքի հետ, իրավապահ մարմինները իհարկե պետք է արձագանքեն, եւ արձագանքում են։